Ողջույն Հայաստանի ԵՄ պատվիրակության վլոգի հերթական թողարկումից։ Այս անգամ որոշել եմ գալ Վայոց ձորի մարզ, որպեսզի միասին այցելենք եւ ծանոթանանք Հայաստանի ամենանոսր բնակեցված մարզում ԵՄ աջակցությամբ իրականացված ծրագրերին, որոնք միտված են փոքրինչ հեշտացնելու եւ ավելի բարեկեցիկ դարձնելու տեղացիների կյանքը։ Վայոց ձորի Գլաձոր համայնքում Եվրոպական միության համաֆինանսավորմամբ ստեղծվել է Արևածոր ֆոտովոլտային էլեկտրակայանը, որի նպատակն է զարգացնել կայուն էներգիա եւ խթանել էկոտուրիզմը մարզի գյուղական համայնքներում։ Այս ծրագրի շրջանակներում կառուցվել է 4000 արևային վահանակներից բաղկացած էլեկտրակայան, որն այժմ արտադրում է այնքան էներգիա, որքան բավական կլինի շուրջ 500 տան էլեկտրականության կարիքները հոգալու համար։ Արևածոր ֆոտովոլտային էլեկտրակայանը կառուցվել է Եվրոմիության աջակցությամբ Հայաստանի կառավարության համաֆինանսավորումով։ Էլեկտրակայանի կառուցումը նպատակ ուներ ստեղծել կայուն բազա Վայոց ձոր մարզում աղքատության հաղթահարման նպատակով նոր աշխատատեղեր ստեղծելու համար, հիմնականում ինովացիոն տեխնոլոգիաների ոլորտում, ինչպես նաև էկոտուրիզմի ոլորտում եւ բնապահպանական խնդիրներ լուծելու համար։ Էլեկտրակայանը կառուցված է Վայոց ձոր մարզի այնպիսի տեղանքում, որտեղ արեգակնային օրերի թիվը լավագույններից մեկն է եւ տեղանքը համապատասխանում է տեխնիկական պահանջներին։ Շահույթից ստացած միջոցներով գործելու է նաեւ Տուրիզմի տեղեկատվական կենտրոնը, որը նպատակ կունենա աջակցելու ռեգիոնի Վայոց ձոր մարզի հեռավոր լեռնային գյուղերում նոր ստեղծող հյուրատների տեխնիկական աջակցություն ցույց տալու համար։ Հարուստ մշակութային արժեքները, պատմամշակութային հուշարձանները, գեղատեսիլ բնությունն ու իհարկե ջերմ հյուրընկալությունը զբոսաշրջային ներուժի վկայականն են։ Հայաստանում այս ամենին ավելանում է գյուղական համայնքների էկո և ագրոտուրիզմի զարգացման մեծ ներուժը, իսկ Եվրոպական միությունը բազմաթիվ աջակցության ծրագրերի միջոցով փորձում է նպաստել դրանց կայունացմանն ու զարգացմանը։ Մասնավորապես ԵՄ աջակցության շնորհիվ մարզի ավելի քան 200 բնակիչ, փոքր և միջին ձեռնարկատերեր և գործատուներ էկոտուրիզմի ոլորտի հմտություններ են ձեռք բերել դասընթացների միջոցով ու ծանոթացել էլեկտրախնայողության տեխնոլոգիաներին և պարզել, թե ինչպես կարող են դրանք ճիշտ օգտագործել իրենց բիզնեսում։ Բացի այդ, մարզի 17 ընտանիք ստացել է դրամաշնոր իրենց տներն էկոլոգիապես ավելի մաքուր հյուրատներ դարձնելու և իրենց առաջին հյուրերին ընդունելու համար։ Այս ծրագրի շահառուներից Բաբայանների ընտանիքը Եղեգիսում գտնվող իրենց ամառանոցը վերածել են այսպիսի հյուրատան, որտեղ ընդունում են համայնք այցելող զբոսաշրջիկներին։ Իսկ թե ինչպես է նրանց աջակցել Եվրոպական միությունը, եկեք պարզենք միասին։ 2019 թվականին դիմել ենք Եվրամիության ծրագրին և շահել ենք, դարձել ենք շահառու, շահառու լինելով հանդերձ տեղադրել ենք արևային վահանակ, որը անհրաժեշտություն էր մեզ համար գյուղում մշտապես հոսանք չլինելու պատճառով, էլեկտրական ցանցը անհաջող է, հաճախակի էինք հոսանքաձրկվում, իսկ մեր հյուրերին այդ ձևով սպասարկել հնարավոր չի։ Շատ շնորհակալություն Եվրոպական միությանը մեզ աջակցելու և այդ հնարավորությունը ընձեռնելու համար։ Ծրագրի շրջանակներում բարեկարգել ենք բակը և կառուցել ենք տաղավարներ, որոնք հնարավորություն են ստեղծում դրսում հյուրընկալել և վայելել բնությունը։ Պատմական Սմբաթաբերդ ամրոց և Ցախացքար այցելող զբոսաշրջիկներն այսուհետ կարող են հանգրվանել նաև Արտաբույնք գյուղում։ Քարամյանների ընտանիքը մեկն է այն 17 շահառուներից, ովքեր օգտվել են ԵՄ տրամադրած դրամաշնորներից, որպեսզի կարողանան ավելի բարեկարգ պայմաններ ապահովել իրենց հյուրատուն այցելող զբոսաշրջիկների համար։ Մեր հյուրատունը գտնվում է Վայոց ձորի մարզի Արտաբույն գյուղում։ 2015 թվականից սկսած գործունեություն ենք ծավալել զբոսաշրջային ոլորտում։ 2019 թվականին Եվրամիության կողմից ստացել ենք ֆինանսական աջակցություն հյուրատանը 2 սանհանգույցի կապիտալ վերանորոգման համար։ Լրացուցիչ ծառայությունների և կապիտալ վերանորոգման արդյունքում մեր մոտ զբոսաշրջիկների ավելացում ենք նկատում։ Ներկա պահին գիշերակացով կարողանում ենք ապահովել 12 մարդու։
Ունենք նաև հյուրատան ծառայությունների մեջ վարպետած դասեր, քայլարշավային տուրեր դեպի Սմբատաբերդ և ցաղացկար ուղություններով։ Իսկ վերջում ինձ մնում է միայն հիշեցնել, որ ԵՄ-ի աջակցությամբ իրականացված ծրագրերին կարող եք ծանոթանալ այցելելով euforarmenia.am կայք։ Իսկ նոր դրամաշնորային ծրագրերի մասին տեղեկություն ստանալու համար, պարզապես հետևեք ԵՄ-ի պատվիրակության պաշտոնական էջերին սոցցանցերում։ Կհանդիպենք!